Ադրբեջանի արտաքին գործերի նախարար Ջեյհուն Բայրամովը հայտնել է, որ Ադրբեջանը խաղաղության պայմանագրին վերաբերող վերջին առաջարկների մասով պատասխանել է Հայաստանին։ Առաջարկությունների փաթեթը, որի վրա մենք ավելի վաղ աշխատել ենք, մեկ ամսվա ընթացքում փոխանցվել է Հայաստանին։ Բայրամովը հայտնել է, որ Հայաստանի հետ բանակցությունները շարունակվում են եւ Հայաստանը միջև հանդիպումները կլինեն 2024 թվականին։ Վերջին շրջանում Բաքուն դրական ազդակներ է ստանում Երևանից, բայց Հայաստանից Իրան գործողություններ են կակնկալում խաղաղության գործընթացի վերաբերյալ։ Մենք պետք է հասկանանք, որ խաղաղության պայմանագիրը բոլոր հարցերի 100%-ով լուծում չէ։ Խաղաղության պայմանագիրը հետագա քննարկումների հիմքն է։ Դրան կառնվազն պայմաններ են Ադրբեջանի եւ Հայաստանի միջև նորմալ դրացիական հարաբերություններ ձևավորելու համար։ Աբահարձով անձնաժողովի նախագահ Լեոնիդ Կալաշնիկովը հայտնել է, որ Հայաստանին ու Ադրբեջանին Մեքքայլի բաժանում խաղաղության համաձայնագրի ստորագրումից։ Կալաշնիկովը համարում է, որ վերջին իրադարձությունները, որոնք հանգեցրին ստեղծված իրավիճակին, ճիշտ զարգացան։ Միայն 3 տարածաշրջանային հարևաններ պետք է բանակցեին Ադրբեջանը, Հայաստանը եւ Ռուսաստանը։ Ես միշտ խոսել եմ այս մասին, ես երբեք իսկապես չեմ հավատացել Ղարաբաղի հարցով Մինսկի խմբին, որտեղ համանախագահներն էին նաեւ ԱՄՆ-ն ու նրանք մատը մատին մատ մատ չեն տվել Գալաշնիկովան գծել է, որ ի վերջո ամենից յեկել է ԵՌԱԿՕՄ համաձայնությամբ, թեև դրան կարելի էր հասնել առանց ռազմական գործողությունների։ Պատգամավորի ձևակերպում Հայաստանից ձեռնտու է ծածվել հենց հիմա։ Երբ երկիրը զիջել է Ղարաբաղը եւ հիմա Սեղանին բրոնզկով խփելը իմաստ չունի։ Մենք պետք է առավելագույն օգուտ քաղենք դրանից։ Սա վերաբերում է նաեւ Ադրբեջանի եւ Թուրքիայի հետ բարի դրացիությանը։ Հայաստանը այլ սահմաններ ճունի, ուր պետք է փախչեն։ Ժողովուրդը շատ տաղանդավոր է, խաղաղության պայմանագիր որքե լավ բան է թող իրենք որոշեն բայց արժե մտածել եւ ստեղծել այնպիսի միջանցքներ որոնք տոնտեսապէ շահავեն այդ թվում հարեւանների համար Կալաշնիկովի դիտարքման խաղաղության պայմանագրը կոմունիկացիաների ապաշրջափակումը ձեռնտու է Ռուսաստանին Քանի որ դա կարեւոր է միջանց զբացելու դեպի հարավ համազայնության գալու Վրաստանի հետ Բայրամովի հայտարարությունից ժամեր անց Հայաստանի արտաքին գործերի նախարարությունը հայտարարություն տարածեց, որ պաշտոնական Երևանը ստացել է խաղաղության պայմանագրի տեքստի շուրջ Բաքվի նոր առաջարկները։ Նաիրի Մուրադյան, ժամը լրացական